Եվրոպայի ամենաաղքատ երկրներից մեկը՝ Լեհաստանը, նոր օրենք է ընդունում։ Կառավարությունը առաջարկում է բոլոր այն ընտանիքներին, ովքեր մեծացնում են երկու և ավելի երեխա, ազատել եկամտահարկից՝ երկու ծնողին հավասար։ Միջինում դա բերում է 6-ից 16 հազար եվրո ամենաաղքատ և միջին եկամուտ ունեցող լեհերի եկամուտների բարձրացմանը։ Իսկ ի՞նչ է կատարվում մեր մոտ Հայաստանում։ Մեր մոտ ծնելիությունը պատմական ամենացածր մակարդակի վրա է։ Մեր մոտ բազմազավակ ընտանիքների կարգը վերանայվել է և քայլառածների կառավարությունը որոշել է, որ երեք զավակ ունեցողները դա այլևս բազմազավակ ընտանիք չի։ Պետք է երեքից բարձր ունենաս քանակը երեխաների, որ դասվես բազմազավակ ընտանիքների կարգում։ Եվ Ոզի տղեն, որը դարձել է սոցիալական հարցերի նախարարը, ինչքան հնարավոր է կրճատում է երեխեքի և ընտանեկան զարգացման բյուջեները։ Միաժամանակ բարձրացնելով թոշակառուների քարտերի քեշբեքը, այս սրիկա թոշակառու քեշբեք բառը չգիտի։ Դու իրանց քեշբեքդ ես բարձրացնում 50%-ով, խնդալու ողերմելի 3000, 3000-ով գնա քեզ ծամոն առ, սրիկա։